Բարև ձեզ ժողովուրդ ջան։ Բարև ձեզ եւ մի քանի վայրկյանից սկսենք ուղիղ եթերը։ Այսօր պլանավորածի նման մենք երեք ինչպես ասել էի, այսօր մենք խոսելու ենք տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Տեղի ունեցած ավելի շուտ իրադարձությունների մասին։ Ուրեմն նախ սկսեմ նրանից, որ շնորհավորում եմ մեր բոլոր բանակում ծառայած եւ այդ բանակում ներդրում ունեցած անձանց, նաեւ շնորհակալություն եմ հայտնում նրանց, որպես քանի որ մեր բանակը ըստ էության վերջին 2 օրերի ընթացքում ի հեճուկս շատերի շատ լուրջ ծեծ է տալիս այն թշնամական երկրին, որին 2 տարի է ուզում են Հայաստանում ադրբեջանցիներին ներկայացնել որպես հերոսներ, եղբայրական երկիր, եղբայրական ժողովուրդ, հայոց բանակը ջարդ է տալիս բոլոր այն դասալիքներին, որոնք այս երկու տարիների ընթացքում փորձել են կոտրել հայկական բանակի ողնաշարը այն գեներալներին, որոնք որ ըստ էության կառուցել են այդ բանակը եւ շատ հետաքրքիր ձևով ճակատագրի հեգնանքով այս իշխանությունների կողմից հետապնդված գեներալ գնդապետներից մեկի գեներալ որդին ղեկավարում է Տավուշի կորպուսը եւ նրա անմիջական հրամանատարության ներքո են անցնում այն գործողությունները, որոնք իրոք հպարտանալու տեղիք են տալիս։ Ուրեմն ես այսօր շատ կոնկրետ բան եմ արել, մի քանի թեմա եմ առանձնացրել, որոնք որ շատ կարևոր են, որտեղ այս 2 օրվա ընթացքում 3 առաջի օրվանից սկսած մենք տարատեսակ հարձակումների ենք ենթարկվում, տարատեսակ իշխանական դավաճանական բանակից թռածների իշխանության ներկայացուցիչների կողմից տարատեսակ, այսպես ասած, փոխանակ ուրախանան հայոց բանակի արածով, մարդիկ զբաղված են ներքին թշնամիներ գտնելով։ Ուրեմն ես շատ կարճ ուղղակի զուտ տեղեկատվության համար, հիշեցնելու համար, այսօր շատերը խոսում են նրանից, թե օй, ինչ է կատարվում, ովքեր են խոսում, ինչ են խոսում, երկիրը պատերազմի մեջ է, մենք ինչով ենք զբաղված։ Ես այսօր շատ կոնկրետ հիշեցնելու եմ բոլոր մարդկանց, թե ինչ էր կատարվում ապրիլյան քարոզիայի օրերին եւ ոչ միայն դա, այլև մի քանի այլ կարևոր ուղղությունների վրա եմ ուշադրություն դարձրել, որպեսզի դուք հասկանաք, թե իրականում ինչ է կատարվում, որովհետեւ ըստ էության այս իշխանությունների մաքսիմում կարողացածը բանակից թռնելն է, բանակը վարկաբեկելն է, Ասիա Խաչատրյաններն են, Արտուր Սաքունցներն են, այս իշխանության մակարդակը Լենա Նազարյաններն են, Արադ Միրզոյաններն են, Ալեն Սիմոնյաններն են, ու իրենք շատ հաճախ մոռանում են, թե իրենք ով են իրականում։ Իրենք մոռանում են, թե իրենք ով են իրականում ու այդքանը մոռանալով հանդերձ դիմացիններին պիտակավորելով են զբաղված, բայց դրանց անդրադառնամ ընթացիկ։ Ուրեմն ես առանձնացրել եմ, խնդրել եմ ինձ համար առանձնացնեն, խնդրել եմ ինձ համար առանձնացնեն բոլոր նախկին իշխանությունների ներկայումս բարձրաստիճան պաշտոնյաների ավելի շուտ ներկայիս բարձրաստիճան պաշտոնյաների պահվածքը ապրիլյան քարոզիայի օրերին։ Ինչով էին զբաղված, օրինակ Արադ Միրզոյանը, Լենա Նազարյանը, Կարկառուն ԿՊ-ական ներկայիս իշխանավորներ։ Ինչով էին այս մարդիկ զբաղված ապրիլյանին ու հիմա ինչում են մեզ կամ իրենց հակառակորդներին մեղադրում։
Եթե դուք կգտնեք մեր կողմից մի տոկոս նմանատիպ բան արած, ես համաձայն եմ, որ մենք իրենց բոլոր պիտակումներին արժանի մարդիկ ենք։ Ուրեմն ես ուղղակի, օրինակ Արադ Միրզոյանը գրում է. դեռ մարդ կա, որի համար ակնհայտ չի, որ ՀՀԿ ցեղավիկների իշխանությունը մեր համար անթույլատրելի շռայլություն է, որ մենք վատնելու ժամանակ մարդկային ու ֆինանսական ռեսուրս չունենք, որ մենք երկրորդ շանս չունենք, փառք հերոսներին, ընկածներին եւ կանգնածներին, հավերժ փառք։ Հա? Շատ կարճ 3 մեծ թեմայի մասին։ Սերժ Սարգսյանի ու ՀՀԿ-ի հետ համախմբի ես Արադ Միրզոյանն է գրում։ Սերժ Սարգսյանի ու ՀՀԿ-ի հետ համախմբվելու բան չունեմ։ Եվ դրանց նկատմամբ պահանջների ու պատասխանատվության մորատորիումը ինձ չի վերաբերվում։ Սա Արադ Միրզոյանը գրում է ապրիլյան քարորիայի ընթացքում։ Ու եթե սա իդեպ մենք, ես եւս ու շատերը մեզանից նման բան չեն գրել։ Ուղղակի բոլորը վստահ են, որ մենք Նիկոլի հետ անգամ հաց ուտելու չենք գնա, որ մնաց համախմբվենք։ Բայց սա այս մարդկանց կողմից օրինաչափ պահվածք է եղել։ Ես ոչ մի կտոր հող չունեմ զիջելու, Արադ Միրզոյանն է ասում, այսօր հող զիջողների կառավարության գլխավոր անդամներից մեկը։ Մի խոսքով, նորից փաստորեն ՀԿ վերնախավը ոչինչ չսովորեց այս օրերին։ Արադ Միրզոյանն է գրում ապրիլյան քարորիայի ընթացքում։ Պատերազմական գործողությունները դեռ շարունակվում են։ Թուրքերը հարձակվել են մեր վրա, մենք այդ դիվերսիան կանխելու ընթացքում Արադ Միրզոյանի նման ոչնչության նմանատիպ ստատուսներին ենք արժան։ Ու հիմա այն մարդիկ, ովքեր որ խոսում են դավաճանությունից, ուղղակի սփորձելով հնարավորինս էմոցիոնալությունը զսպել, այդ մարդկանց պետքա տպել սա ու ուղարկել գլենդելում, որ իրանք դնեն գլենդելում իրանք լոսի տան ամանի մեջ այդ թուղթը ու լափեն, որ հասկանան, որ երբ որ բան են խոսում, այդ խոսալը ունի նաև երկրորդ կողմ։ Ու այդ երկրորդ կողմը միշտ ավելի վատն ալնում, քան առաջի կողմը, որը իրենք տեսնում։ Մյուսը լավ եկեք Արադ Միրզոյանին ասենք, իդեպ ասեմ ձեզ Արադ Միրզոյանից տասնյակ գրառումներ կան, տասնյակ գրառումներ, դավաճանական գրառումներ։ Պատերազմող իշխանությունը իդեպ այն ինչ որ տեղի է ունեցել Տավուշում, ապրիլյան քարորիայի հետ շատ քիչ եզրեր ունի իր մասշտաբների առումով, հա։ Այսինքն ապրիլյան քարորիան իրականում բոլորս հիշում ենք, թե ինչ էր կատարվում, ինչքան հայորդիներ զոհվեցին եւ այլն եւ այլն։ Սա Արադ Միրզոյանը գրել է ապրիլյան քարորիայի ժամանակ։ Այսօր Արադ Միրզոյանը ու իր ողորմելի ու դասալիկ բոլորը բանակից թռած կուսակիցները ինչ որ վայնասուն են բարձացրել, ինչ որ այդ թխի եք մեզ ասում արտակարգ դրությունը հանեք, այդ ինչ բան, հա։ Ուրեմն մեր ԱԳՆ-ն Արադ Միրզոյանն է գրում ապրիլի 5-ին։ Պարզվում է կա տենց բան։ Ինչքան էլ քամակը ճղի, չի կարա Քիմ Քարդաշյանի քամակի չափ շուխուրանի։ Սա Արադ Միրզոյանը գրել է 2016 թվականի ապրիլի 5-ին։ Հիմա որ Արադ Միրզոյանի քամակը ճղողներ ելնեն ու սկսեն քամակը ճղել Արադ Միրզոյանի, կներեք 1000 անգամ։ Լինելու են մարդիկ, որոնք իրենց քամակն են ճղելու, որ մենք զբաղված ենք տարբեր մարդիկ քննադատում են իշխանություններին։ Բարև ձեզ։ Հենց բանակից թռած դասալիքի գրածը նայեք, պատերազմի ամենաբուն պիկի ժամանակ։ Ու այսքանից հետո որևէ մեկը բարոյական իրավունք ունի։ Խիստ չափավոր, չափից դուրս չափավոր քաղաքական ընդդիմությանը ինչ որ ձևով պիտակավորելու այսօր շարունակում եմ, սա դեռ բանն է։ Հիմա Լենա Նազարյանը, խնդրեմ, տեսեք Լենա Նազարյանի գրածը ապրիլին, նորից ապրիլյան քարորիայի ժամանակ։ Զինվորների փամփուշտը չի բավարարել, ու տակը փող չկա հեշթեգով։ Սա ադրբեջանական քարոզչության ուղակի դրսևորում է եղել։ Լենա Նազարյանը այսօր ազգային ժողովի փոխնախագահ է։ Ուրեմն կյանքում չմտածեք, որ մենք երբևէ Լենա Նազարյանի կամ Արադ Միրզոյանի նման կլինենք։ Զինվորների փամփուշտը չի բավարարել։ Հիշում եք, չէ՞ այս թեզը։ Հիշում եք, չէ՞ այն թեզերը, որոնք որ հեսա շուտով նորից կքննարկենք։ Սա Լենա Նազարյանը գրել է ապրիլյան քարորիայի օրերին, որտեղ զինվորներ էին զոհվում, որտեղ զինվորների մայրերը նստած շունչները պահած սպասում էին իրենց երեխաներից լուր ստանալու։ Սա գրում էր Լենա Նազարյանը 2016 թվականի ապրիլին ու պնդում էր, որ չկա զինվորների փամփուշտը չի բավարարել։ Այսօր Լենա Նազարյանն ու իր դասալիքների իշխանությունը իրեն բարոյական իրավունք է վերապահում մեզանից կամ իրենց հակառակորդներից պահանջել երևույթներ կամ մեզ պիտակավորել մի բանի համար, ինչն իրենք արել են։ Ես շարունակում եմ, ես չեմ ալարել ու ես սրանք բոլորը հանել եմ։ Լենա Նազարյան, գնացինք։
Լենան Ազարյանը կիսվում է տարատեսակ հակաիշխանական երևույթների կամ քննադատող գործիչների ստատուսներով։ Հարց Սերժ Սարգսյանին եւ ՀԿ վերնախավին։ Ինչից է որ մեր ունեցած զենքերը 80-ականների են, իսկ ձեր ծառայողական մեքենաները 2000-ականների։ Այսօր Նիկոլի իշխանությանը ծառայողական մեքենաների մասին որ մի քանի հատ հարց տանք, կարող է միջև բանտային կյանքի վերջին օրերը, այսինքն միջև ծերանալն ու մահանալը, իրենք այդ հարցերի պատասխանները չկարողանան տալ, որպեսզի հասարակությունը չթքի իրենց երեսին։ Այս հարցը Լենան Ազարյանը տալիս էր ապրիլի 6-ին սիրելի առավոտ օրաթերթի խմբագիր Արամ Աբրահամյան։ Այդ վաղ ես ուզում եմ գտնեմ ձեր այդ ժամանակվա խմբագրականներից ու տեսնեմ արդյոք 5-րդ շարասյուն եք համարում Լենան Ազարյանին, թե ուղղակի այս իշխանությունները ձեզ մի քիչ ավելի լավ են նայում դրա համար, այս իշխանությունների օրոք օրինակի համար մեր շատ տրամաբանական պահանջը համարել եք 5-րդ շարասյան անելիք։ Տեսել եք, պարոն Աբրահամյան, ես ձեզ հիմա ցույց եմ տալիս, եթե չէ, վստահ եմ, եթե չնայեք էլ ձեզ կասեն, որ ես ձեզ անձամբ ուղղակի հեղում եմ արել։ Հետո Լենան Ազարյանը կիսվում է ռուսական ռազմաբազայի ծախսերի կեսը Հայաստանի աղքատիկ բյուջեի ուսերին է։ Վերտառությամբ Ազատություն ռադիոկայանի հոդվածով նորից ապրիլի 10-ին ու գրում է որտեղից փող ճարել, իբր պատրոն չկա, փող պետքա ճարել ու որտեղից փող ճարել։ Այս դավաճանները, այս սրանք են դավաճանները, այս սա է դավաճանությունը։ Սա է դավաճանությունը։ Ու սա դավաճանություն չի եղել, սա մեջքից խփել է եղել։ Ինչի՞, որովհետև հիմա ես կարճ հիմնավորեմ կտեսնեք, որովհետև Ադրբեջանը Լենան Ազարյանի քաղաքական ղեկավարի միակ հայրենիքն է այս պահի դրությամբ։ Ու հենց դա է որ ես եւ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ու Նիկոլ Փաշինյանը շատ քիչ ընդհանուր հայրենիք ունենալու հնարավորություններ ունեն։ Այս դրա համար, երբ որ թիկունքից ադրբեջանական ռոպագանդան բերում էին Հայաստանի Հանրապետության ներքաղաքական օրակարգ, այս դավաճանները, որոնք այն ժամանակ անգամ падգամավոր էին, դավաճան падգամավորներ էին։ Նորից ապրիլի 10-ին Լենան Ազարյանը չի հանգստանում, գրում է, որտեղից փող ճարել։ Ու շարունակում է, անկախությունից ի վեր Արցախում 12 եկեղեցի է կառուցվել, 4-ի շինարարությունն էլ ընթացքում է։ Հասկանում եք, պատերազմը ընթանում է։ Պատերազմը ըստ էության այն դեսկալացիայի են վերջի փուլում է եւ այլն, բայց այս մարդիկ շարունակում են ներսից ճիճվի նման, ворթի նման ուտել հասարակության տրամադրությունները, խաղալ մահացած, զոհված հանուն Հայաստանի Հանրապետության զոհված զինվորների, ծնողների, հուզականության ու զգացմունքների հետ։ Սա են սրանք։ Փառք Աստծո, մենք չունենք զոհեր։ Փառք Աստծո, մեր փառապանց գեներալը կարողացել է առանց մի զոհ տալու գրավել շատ կարևոր բարձունք։ Որ զոհ տվածների ժամանակ դուք սենց էիք անում, դուք մտածում էիք, դուք ով եք, թե դուք մտածում էիք, որ դուք երբեք չեք հայտնվելու այդ նույն իրավիճակում։ ԿԳՄՍՆ, ՋՌՍՎՏ-ը, ինչպես ասում է Գևորգը ԲՀԿ-ի падգամավոր նախարար Արայիկ Հարությունյան։ Բոլոր այն իշխանավորները, որոնք պնդում են, թե քաղաքացիների մեծ մասը համախմբվել է իշխանության շուրջ, շատ լավ հասկանում են, որ դա այդպես չէ, կամ չարաչար սխալվում են։ Քաղաքացին ու քաղաքական ուժը համախմբվել են թշնամու դեմն առնելու համար։ Շատ ճիշտ է ասում Արայիկ Հարությունյանը։ Շատ ճիշտ է ասում Արայիկ Հարությունյանը։ Ստեղ ոչ մի բան չի ասում, հա։ Քանի որ պատերազմը, տեսեք, իսկ քաղաքացի իշխանություն Անջրպետն աներևակայելի մեծացել է, քանի որ պատերազմը ցույց տվեց, թե ինչքան եք մկան նման գողացել զինված ուժերից։ Բա որ մենք սկսենք խոսալ ձեր գողացածներից հիմա։ Հələ դեռ դա էլ չենք արել, որտեղ համարում ենք, որ երբ թե սպայն դրա ժամանակը չի։ Սա են սրանք։ Սրանց իշխանությունը սա է։ Նորից Արայիկ Հարությունյան, ապրիլի 12-ին, ողնաշարի տոտալ բացակայություն։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանն աշխատանքային այցով կմեկնի Մոսկվա։ Խնդրեմ մեկ այլ падգամավոր, որին ընդհանրապես կարելի է չանդրադառնալ, բայց քանի որ սա էլ է շատ սիրում տենց տեսարաններ սարքելու պատմություններ սարքիչ մեկ են բանը ինչ որ սատկած ձուկ էին տարել իրանց տուն ինչ էին արել այն մաֆիայի վենդետայի օրենքներով Արփի Դավոյան թուրքը հասել է մեր ընտանիքները լսեք ուշադրություն պատկերացեք սա գրեր մեզանից որևէ մեկ պատկերացեք քանի մարդու համապատասխան օրգաններ վնասվելու սրանից կոկորտ նկատի ունեմ Թուրքը հասել է մեր ընտանիքները։ Սա գրում է Դավաճան Արփի Դավոյան, որտեղ իրենց բառապաշարով ասած իրենք դավաճաններ են։ Զոհված 70-ից ավել զինվորի, ծնողների, հուզականության, զգացմունքների հետ խաղացող տականքներն են եղել այս մարդիկ։ Ամեն օր զոհ ու վիրավոր ունենք, եւ նաեւ այն պատճառով, որ զենքի փող չունենք։
Իսկ մարդիկ միլիոններ են ծախսում, ընտրակաշարք բաժանում, որ շարունակել գրփել, լափել։ Արփի Դավոյան, ներկայումս իշխանական падգամավոր։ Այն ժամանակ, չգիտեմ ինչ, երևի բան, ինչ էին ասում, գործավարուհի, չգիտեմ, դա էլ է իր համար, ինձ ասում են դա էլ է իր համար բարձր պաշտոն եղել, իրականում մաքսիմում որդի վրա ինչ-որ բաներ հավաքում տառասխալներով։ Այս մարդը այսօր մեր արած, վաղուց պլանավորած ակցիան համարում է իշխանությունների մեջքից խփել հարվածը։ Սրանց նայեք մի հատ։ Ու սրանք մտածում են, որ այս ամեն ինչը չկա, այլևս իրանց արածը չկա։ Գոյություն չունի, իրանք սկսել են նոր էջից, նոր պահանջներից։ Այն իշխանություններին կարելի էր այսպես անել, պարոն Արամ Աբրահամյան։ Նախկիններին կարելի էր անել, ներկաներին չի կարելի։ Այստեղ են ասել, ախորժակներիդ քացախ, թե չի կարելի անել։ Դուք դեռ չգիտեք ինչեր է կարելի անել, ու դուք դեռ չգիտեք ձեր այդ ինչեր են անելու մարդիկ։ Մյուս անգամ նորից այս երևույթը Արփի Դավոյան 1000 անգամ թող ներեն ինձ մեր զինվորները, լսեք։ Բայց ճիշտ է ֆուտբոլիստին, շախմատիստին, ծանոթին, երկիչներին էլ մեքենա նվիրել, թշնամու ուղաթիռ ու տանկ խոցած հերոս զինվորին էլ։ Զինվորին կոչում, պարգև, պատվոգիր տվեք եւ վերջապես հարգեք զինվորին։ Խնդրեմ, մյուսը։ Ռուսաստանի հայերն ամենաանտարբերներից են, Արփի Դավոյան, ապրիլի 12, 2016 թվական, պատերազմ։ Ամենահեշտն են ձուլվում տեղի բնակչությանը, մոռանում իրենց լեզուն։ Հետաքրքիր է, Սաշիկ Սարգսյանը ապրիլի 10-ին է սա էլ գրել։ Ումից էր 30 միլիոն դրամ վերցրել, որ 15 միլիոնը փոխանցել է Արցախին։ Որքան ճիշտ է ասված, որ հայրենասիրությունը սրիկաների վերջին հանգրվանն է։ Այո, Արփի ջան, ձեր սրիկաներիդ վերջին հանգրվանն է հայրենասիրությունը այսօր դարձել։ Շատ ճիշտ ես ասել ժամանակին։ Ուրեմն այսպես այնքան շատ գրառումներ կան, որ ես եթե փորձեմ այս սաղ գրառումները ասել իմ ուղիղ եթերը, մյուսը սորոսական Գայանե Աբրահամյանը, որը այսօր կուրծք է ծեծում, ինքը կարա կուրծք ծեծի իրականում, այդ հնարավորություններն ունի բավականին շատ ու լավ։ Տեսեք ինչ է գրել ժամանակին։ Երանի թե սահմանին սենց փորձառու զորք կանգնել են 18 տարեկան երեխեքի փոխարեն։ Ու ոստիկանների նկար ա դրել, որոնք ցուցարարների մեջտեղը կանգնած են։ Տիկին Գայանե Աբրահամյան, ես էլ ձեզ ասում եմ, Երանի դուք պատկերացնեիք հայրենիքը ինչ բան է։ Երանի դուք ունենայիք հայրենիք։ Երանի Ջորջ Սորոսից այն կողմ ձեր համար լինեին սրբություններ։ Տիկին Գայանե Աբրահամյան։ Երանի, իրոք Երանի։ Ես սա ամենայն լրջությամբ եմ ասում եւ նաեւ ամենայն հարգանքով եմ ասում։ Երանի դուք ունենայիք հայրենիք։ Տիկին Գայանե Աբրահամյան։ Ու Երանի ձեր կողմից այսենց ծեծված կրծքերը նաև ծեծվեին հայրենիքի համար, ոչ թե իշխանության կամ Ջորջ Սորոսի։ Մյուսը Գայանե Աբրահամյանը ինչ է արել։ Ապրիլյան պատերազմի օրերին Տիկին Գայանե Աբրահամյանը ինչ է արել։ Շատ հետաքրքիր մի բան է արել։ Սորոսի փողերով կազմակերպել է քննարկում հետևյալ վերնագրով։ Հիմա ես ձեզ բան եմ անում, հա, դրա մասին տեղեկացնեմ, ինչ վերնագրով։ Արցախյան քարորիա պատերազմ, դիվանագիտական ձախողում։ Այս մարդիկ էս են եղել իրականում, հա, ու այս մարդկանց կողմից արված գործողությունները Սուրեն Պապիկյան ապրիլին նորից ստատուս է գրել Մադրիդյան սկզբունքների մասին։ Ռուբեն Ռուբինյան, դե Ռուբոյի մասին խոսք չկա, Ռուբոն ամենաակտիվ բաներից է եղել այդ ժամանակվա։ Լեոն Տեր-Պետրոսյանը կոչ էր արել իշխանություններին մարդկանց համախմբել իշխանությունների շուրջ։ Ռուբեն Ռուբինյանը գրել էր ես չունեմ համախմբելու որևէ մեկի շուրջ։ Ես բան չեմ ասում, շատ լավ էր արել Ռուբեն Ռուբինյանը, դա իր կարծիքն է, դա իր իրավունքն է, բայց թույլ տվեք մենք էլ մեր իրավունքներից ու կարծիքներից օգտվենք։ Մի խոսքով, սա են եղել, սա է ապրիլյան քարորիայի ժամանակ եղել օրինակ Հակոբ Արշակյան, ամումից օրինակ Հակոբ Արշակյանից չի սպասի, որտեղ Հակոբ Արշակյանի կենթանի լինելը իմ մոտ օրինակ ես որ իմանայի վստահ լինեի Հակոբ Արշակյանը սաղա, պետք է իրան տենայի, որտեղ Հակոբ Արշակյանը սուս փուս հանգիստ տղա է եղել սաղ կյանքի ընթացքում, բայց փաստորեն բանը ձեռքը առնում, բանը պատրաստվել ձեռնամարտի, զենքեր չունեն դրա համար։ Սրանք էս են եղել։ Էս է եղել այս մարդկանց արածը, նույնը Հայկը Գևորգյան, նույն բանի, հա, օրինակի համար, ըստ որոշ լուրերի հարկային եւ մաքսային մարմինների բարձրաստիճան պաշտոններ որոշել են իրենց մեկ ամսվա կաշառքները ուղղել բանակի ֆոնդին։ Ու
Մի շատ կարևոր բան, որը ես ուզում եմ, որ բոլորի համար լինի հստակ ու բոլորի համար լինի պարզ, հա, մեր ու ձեր տարբերությունը ժողովուրդ շատ է։ Մեր ու ձեր տեսակը շատ տարբեր է։ Ի տարբերություն ձեզ, մենք իշխանություն, ես անձամբ չեմ եղել իշխանություն, բայց չեմ կարծում, որ որևէ ժամանակահատվածում ես լինեմ իշխանության եւ ես այսքան չսիրեմ իմ երկիրն ու իմ հայրենիքը, ոնց որ դուք չեք սիրում ձեր երկիրն ու ձեր հայրենիքը։ Երբ որ դուք ձեր տեսակը Ասիա Խաչատրյանն է։ Դուք Ասիա Խաչատրյանն եք, դուք Արտուր Սաքունցն եք, դուք Դանիել Յոհաննիսյան տեսակն եք։ Ձեր մեջ Դանիել Յոհաննիսյանն ու Ասիա Խաչատրյանը բուն են դրած։ Դուք, երբ որ Ասիա Խաչատրյանը, բարձ ձեզ ասեմ, ադրբեջանցի զինվորի հետ քնում էր հատուկ ջոկատայինի։ Դուք Ասիա Խաչատրյանին կապույտ մազեր եք ներկել տալի, դուք էլ ձեր մազերեն Թագուհի Ղազարյան բան դրանք։ Մազերը ներկում եք, գնում եք Արցախի դեսպանատան առաջ։ Դուք հակա արցախյան ուժ եք։ Դուք հակա հայկական ուժ եք։ Ու այն որ մենք ձեզ ինչ որ առումով էլ խնայում ենք, ու ինչ որ առումով էլ համարում ենք մեր շատ դեպքերում այսպես ասած, հա, պատվից վեր այս պահին ասելու են ինչ որ իրականում կա, դուք դրա համար պետք է գնաք ու մոմ վառեք։ Չնայած վստահ եմ մեծ մասը ձեզանից եկեղեցին էլ է ատում, որտեղ գնաք մոմ վառեք։ Գնացեք կյանքի խոսք եկեղեցում մոմ վառեք, պարոն Փաշինյան։ Ու մի բան էլ շատ կարևոր բան։ Մի հարց ռետորական, որը ինքն էլ է խոստովանել։ Ինչի համար էր ապրիլյանի ժամանակ Ալեն Սիմոնյանը ծեծ ուտում Արտուր Դանելյանի կողմից։ Շատ կարևոր հարց է։ Ինչի էր Արտուր Դանելյանը մի երկու սիլլա տալիս Ալեն Սիմոնյանին։ Ասեմ ձեզ, որովհետև Ալեն Սիմոնյանը իր թերթով տարածում էր ադրբեջանական ապատեղեկատվություն։ Ու հիմա որ սկսել են կոչ անել, այն որ մեկ մի հատ լավ ստատուս կարդացի, ասում եմ լավ, ինչ եք ուզում, ինչի եք մտածում, որ բանը, ինչ պաշտոնական լրահոսի մասին եք խոսում, այ ժողովուրդ ժամանակին իրանք էին այդ ապատեղեկատվությունը տարածում, հիմա իրանք գոնե իշխանությանեն չեն տարածի։ Այո, այդ եք եղե դուք, ու ձեր ու մեր տարբերությունը շատ մեծ է։ Մենք բանակում ծառայած մարդիկ ենք։ Այ երեք որ Մալյանն Արեգին Պոլերին փռելու հրաման եք տալիս։ Բոլորիս, բայց Մալյանն էր այդ պահին գլխավորում։ Այդ մարդը 5 տարի բանակում ծառայած մարդ է։ Դուք քանի տարի եք ծառայել, քանիսը տա հայոց բանակում ծառայել, ձեր գերագույն գլխավոր հրամանատարի գլխավորությամբ։ Քանիսը եք ծառայել հայոց բանակում։ Կառավարության անդամներից քանիսն են ծառայել հայոց բանակում։ Այս հարցը ձեզ տվեք ու հասկացեք ով ենք մենք, ով եք դուք։ Մենք բանակում ծառայած մարդիկ ենք։ Մենք այս երկրի առաջ մեր ունեցած պարտքը տված մարդիկ ենք։ Ով եք դուք։ Այդ պարտքից թռածների հավաքածու։ Կիսակին տղամարդկանց կույտ, որոնք իրանց սաղ կյանքի ընթացքում բացառապես մի բան են կարողացել անել՝ ստել, շորթել, պարտքով պիվա խմել ու այսօր իշխանությունը զավթել ու հույս ունենալ, որ այդ իշխանությունը տևելու է մինչև իրանց մահը։ Այս եք դուք ու չփորձվեք մյուս անգամ մտնել մի դաշտ, որտեղ դուք մերկ եք ու անպետք։ Մերկ ու անպետք մարդը մաքսիմում կենթանու կեր կարա լինի, ոչ մի ուրիշ բան։ Իսկ ինչի եք դուք սա անում, շատ կարևոր հատված, ինչի եք դուք սա անում, մի պարզ պատճառով, դուք սա անում եք, որովհետև երեք Նիկոլ Փաշինյանը, Ալիևի ու Աննա Հակոբյանի կոչը, սա մեր երկրի ամոթն է, երեք Նիկոլ Փաշինյանի ասածը կառավարության նիստի ժամանակ հարցը, իսկ կարող է մոլորվել էին, կարող է ավտոյի հետևից էին։ Սա պետական դավաճանության լավագույն օրինակներից մեկն է։ Թշնամու ջրաղացին ջուր լցնի երկրի առաջին դեմքը, պաշտպանության նախարարը մի կերպ զսպի, որ չէ, պարոն վարչապետ, այդպես չի։ Էս է ձեր կառավարությունը, դուք այս փակելու համար փորձում եք տարբեր տեղերում գտնել թշնամիներ։ Գտնել թշնամիներ ու բոլորին ցույց տալ, որ այս է ձեր թշնամին, տեսեք։ Մեր թշնամին Նիկոլ Փաշինյանի կամ ավելի շուտ Նիկոլ Փաշինյանի չէ։ Տավուշի կրակոցների ժամանակ լակած քնած ինչ որ մի մարդու, որը ուղղակի պատասխանատվություն ուներ։ Լակած քնած, նորից եմ կրկնում։ Հարբած քնած մի մարդու մեջ է։ Մեր խնդիրը երկրի պատերազմական վիճակում գերագույն գլխավոր հրամանատարի կարգավիճակում ցավոք սրտի հայտնվող մեկի կնոջ
կոչն է, վախեցած կոչն է։ Հələ բանակը բռնում է մորթում է ճշնամուն, ստեղից հումանիտար կոչեր են հնչում ու երկրի առաջին դեմքի տիկնոջ շուրթերից։ Ասեց Մեհրիբանը, այ տիկին Աննա Հակոբյան, ձեր ընկերներն են, թե Մեհրիբանը, թե Իլհամը։ Այդ տեսեք, թե ինչպիսին իմ կարծիքով դուք պետքա մի քիչ հետևություններ անեք, էլի հայտարարություն անելուց առաջ։ Ես անկեղծ ձեր փոխարեն ամաչեցի, երբ որ կարդացի այդ տիկնոջ հայտարարությունը։ Անկեղծ ձեր փոխարեն ամաչեցի տիկին Հակոբյան։ Ու լուրջ, ես ձեզ անկեղծ իմ բացասական վերաբերմունքը ձեր նկատմամբ բացարձակապես կապ չունի այս պահին։ Ես այդ պահին ցավում եի որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ իմ երկրի ղեկավարի կինը կարող է այդքան անհաշվենկատ, այդքան չհաշված հայտարարություն անել։ Լավ, դուք չհասկացաք, որ հերիք չի ձեզ համար այդ պատրոններից բրոշկեք սարքելու ձեր հիմար թեզը։ Հերիք չի ձեր համար այդ մարդասիրությունը, չեք հասկանում, որ այդ մարդասիրությունը բացի Սորոսից ոչ մեկ չի ֆինանսավորում, ու Հայաստանի Հանրապետությանը ընդհանրապես պետք չի դա։ Չեք հասկանում, որ պատերազմում հաղթում են տղերքը, ոչ թե հաղթում են խնդրողները։ Խաղաղություն աղերսողները ավերակներ են ստանում, տիկին Աննա Հակոբյան։ Այս նեղ մաջալին դուք եւ ձեր ամուսինը Մերակ Իլհամ Ալիևին փրկողակ նետելով։ Անկեղծ ամոթ է։ Ես ձեզ լուրջ եմ ասում, անկեղծ ամոթ է տիկին Հակոբյան։ Ուշքի եկեք։ Ուշքի եկեք։ Այս պահը այդ պահը չի։ Նիկոլ ջան, դու էլ ուշքի արի, ամոթ է։ Այդ հարցը, որը տալիս էիր պաշտպանության նախարարին, կարայր տայր կամերաներից են կողմ։ Գիտեմ, որ չգիտեիր դու ինչ ա եղել։ Գիտեմ, որ դու դրան այդ նույն գիշերը հարբած քնած ես եղել։ Գիտեմ, որ քեզ դժվար ա եղել ձեն տալ այդ պահին։ Գիտեմ նաև, որ քո մամուլի խոսնակը խառնվել էր իրար, որտեղ դու քնած էիր ու չէին կարող քեզ հարց տալ, դրա համար այդ աղջիկը կամ այդ քաղաքացին ավելի շուտ։ Այդ քաղաքացին քո մամուլի խոսնակը ստիպված չգիտեր ինչ պատասխանել, ասում գրացեք պաշտպանության նախարարից հարցրեք։ Երկրի վարչապետի խոսնակը։ Դրանք սա գիտենք, Նիկոլ ջան։ Ի տարբերություն լիքը ուրիշ տեղերի քո մոտից ինֆորմացիաները հասնում են շատ ավելի շուտ, քան դու պատկերացնում ես։ Բայց լավ, այս պահին այս երկիրը չունի նմանատիպ շռայլություն թույլ տալու իրավունք։ Մի օգնեք Ալիևին, ես ձեզ թախանձագին աղերսում եմ։ Պարոն Նիկոլ Փաշինյան եւ տիկին Աննա Հակոբյան, մի օգնեք Մեհրիբան եւ Իլհամ Ալիևներին։ Հայաստանի Հանրապետությունը դրա շռայլության, այդ շռայլություն թույլ տալու իրավունք չունի։ Խնդրում եմ ձեզ։ Թողեք բանակը իր գործը անի։ Բանակը լավ գիտի ինչ է անում ու բանակը ամենալավ ձևով անում է այն ինչ որ պետք է անի։ Դուք ուղղակի մի խառնվեք։ Նիկոլ, խմի քնի, ինչքան ուզում ես, խմի քնի, լավ ես անում։ Բանակը գիտի ինչ է անում։ Իդեպ այն բանակը, որի 7 թե 8 գեներալ գնդապետներից 5 թե 6-ին դատում ես դու։ Ինքը գիտի ինչ է անում։ Այս պահին մի խառնվի։ Գնա սահմագոնից արագ խմի, քնի։ Այդ ամենալավ գործը կարա լինի, որը որ դու կարաս անես։ Մի խառնվեք բանակին, մի փորձեք խաղաղասիրություն պարտադրել։ Այ ամեն խաղաղասիրությանը Ալիևները պատասխանելու են, այնպես ինչպես Մեհրիբանը պատասխանեց Աննա Հակոբյանին։ Նորից ասում, ինչի համար ես ամաչել եմ։ Որ ես ունեմ երկրի նմանատիպ ղեկավարի տիկին, որը որ առանց հասկանալու ինչ է անում, կարող է նման բան անել։ Ու ինչքան էլ փորձեք տարատեսակ այլ շեղող մանևրներով շեղել մեզ ու բոլորին նրան բանից, հա, այս թեմայից, որ դուք էս ինչեր եք անում, չի ստացվելու։ Հասարակ քաղաքացիները այս երկրի շատ լավ գիտեն, դուք ինչ եք անում, ինչի համար եք անում։ Ու գիտեն թե մեզ, թե ձեզ։ Մեզ բոլորիս գիտեն այդ մարդիկ։ Մեր երկրի քաղաքացիների, սովորական քաղաքացիները բոլորը գիտեն, թե մենք ով ենք, թե դուք ով եք։ Այնպես որ խնդրում եմ մի խառնվեք, թողեք բանակը սատկացնի թշնամուն, որովհետև թշնամուն չեն սիրում, թշնամուն սատկացնում են։ Երբ որ դու մեկին հրճակում ես թշնամի, այդ թշնամուն դու պետք է սատկացնես։ Դու չպետք է այդ թշնամուն սիրես։ Այդ թշնամու նկատմամբ սպիտակ դրոշներով խաղաղասիրությամբ չի կարելի գնալ, տիկին Աննա Հակոբյան։ Զենքերից բրոշկաներ, որ սարքեք, հաջորդ օրը ձեր տան բակում ոչ թե Հայաստանի Հանրապետության դրոշը կծածանվի, այլ Ադրբեջանի։ Ու դրա իրավունքը դուք չունեք, դուք պատմության առաջ, չգիտեմ, պատահաբար իմ կարծիքով հայ ժողովրդի ուղղակի ոչ հեռատեսության պատճառով դուք հայտնվել եք այդ դերում, բայց պատմության առաջ ունեք դուք պատասխանատվության մեծ բաժին, որը այսպես թե այնպես թռնեք, խաբեք, քցեք, որոնեշ սիգարետ տանեք, թե ինչ անեք, վաղ մյուս օրը դրա պատասխանը տալու եք։ Հիմա ինչ ուզում եք կարող անեք, համաձայն եմ, ճիշտ եք ասում։ Բայց մի արեք, խաղաղասիրությամբ պատերազմ չեն հաղթում, թշնամուն չեն հաղթում չոքելով։
Թշնամուն չեն հաղթում իրան օգնելով։ Դու կարող ես մոլորվել էին ադրբեջանցիք։ Կարող է մարդես, բա որ ճիշիկ ա, ոչ ճիշիկ ունեին, պարոն նախարար, կարող է մենք ճիշիկը անելուց ենք կրակել, հա։ Չէ, ժողովուրդ ջան, դրա վախտը չի։ Մոռացեք, որ դուք ժամանակին այդ բանով խաղացել եք ու ստացել եք առավելություններ ու օգուտներ։ Հիմա դուք գործ չունեք, եկեք, ոչ դու խառնվի Նիկոլ ջան, ոչ կինդ, դուք մի խառնվեք։ Արփի երգը դիր, օրինակ, այդ թեժ պահին, տենց էդի դիր ու ասա էսա։ Այդ կարակ դուք անեք, դուք բանակից գլուխ չհանողների, բանակից թռածների կառավարություն եք։ Թողեք, թող գեներալները անեն այն, ինչ որ իրանք գիտեն, ինչ որ սովորել են։ Դուք իրանց ոչ մի օգուտ չեք տալու։ Գոնե տենց մի խառնվեք։ Չեմ խոսում են դիվանագիտական խայտարակ պարտությունների մասին, որ եղել է, նորից եմ կրկնում։ Դրանք անտեսում եմ, անցնում եմ առաջ։ Դրանց մասին դեռ կխոսենք։ Դեռ կխոսենք, թե ինչպես է լինում, որ ակնհայտ ռազմական հաջողությունը դիվանագիտական ճակատը չի կարողանում այնպես ներկայացնել, որ սաղ աշխարհը դա հասկանա։ Չեմ խոսում նրա մասին, որ մեր հարևան Վրաստանը, մեր բարեկամ Վրաստանը պաշտպանում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Դրանից է չեմ խոսում։ Ոչ է խոսում եմ Զելենսկու պաշտպանելուց, Ուկրաինայի պաշտպանելուց։ Դրանք սաղ պատմությունը պատմությունը չէ, շատ կարճ ապագա պատմությունը դրանց գնահատական տալու է։ Նաև գնահատական է տալու նրա համար, թե ինչ են այս մարդիկ ինչքանով են խանգարել։ Այնպես որ սրանից է չեմ խոսում։ Հիմա շատ կարճ խոսեմ Երևանից ու ընդհանրապես այս մարդու ներքաղաքական այդ վախերից, այդ ահասարսուռներից, ինչ էինք մենք երեք ուզում անենք։ Մենք երեք ընդհանրապես ուզում էինք բոլորիս համար գնալ եւ պարզապես հարց հնչեցնել։ Ասում եք ժողովուրդը, հիմա ժողովուրդը, պարոն Փաշինյան, ձեր դեմ է։ Հիմա թույլ տվեք ցույց տանք, որ ժողովուրդը ձեր դեմ է, ու այդ ժողովուրդը ուզում է, որ դուք այս արտակարգ դրությունը, այս խեղկատակությունը, հավաքների ազատությունից սկսած վերջացած տարբեր բաներից հանեք, որ մարդիկ կարողանան գնալ եկեղեցիներ, որ մարդիկ կարողանան գումար վաստակեն։ Էլի ձեր համար ենք անում։ Էդ էլ ենք ձեր համար անում։ Այն երկիչ երկչույները, որոնք որ եկան ծապ տալով ձեզ դարձրեցին վարչապետ, դες ծապ տալով էլ կարող է հեռացնելու process-ին մասնակցեն։ Դուք իրանցից մի անգամ օգուտ ստացել եք, հիմա կարող կստանաք շատ մեծ վնաս, պարոն Փաշինյան։ Էլի ձեր համար ենք անում, բայց դուք չեք ուզում, դուք այնքան եք վախենում, որ մեզ առանց որևէ օրինական պահանջի, առանց որևէ օրինական, այսպես ասած, անգամ բերման ենթարկելու օրինական գործողությունների մեզ տանում եք, բերում եք, տանում եք, բերում եք, դա ցույց եք տալիս։ Մեզ ոչ մի բան դա չի անում։ Դուք լավ գիտեք, գոնե դու Նիկոլ գիտես, որ ինձ հեչից ոչ մի բան չի անում։ Մալյանին էլ իմ կարծիքով վստահ ես, որ ոչ մի բան այդ չի անում։ Դանելյան Արտուրն էլ արդեն սովորել է ժամանակին ինքը չիրանց չեն քաշ քշե, բայց հիմա ինքան քաշ քշեցին, ինքն էլ լրիվ արդեն դարել է բերման ենթարկվելու, պրոֆեսիոնալ բերման ենթարկվող։ Մեր վրա դա չի ասում։ Ժողովուրդն ինչքան դա տենում է, քեզ ավելի է ատում։ Ոստիկաններին էլ դարձնում ես մարդկանց հետ թշնամի։ Ես երեք ոստիկանությունում շատ համ դրական, համ բացասական երևույթներ եմ տեսել, շատ նորմալ վերաբերմունք ոստիկանության ներկայացուցիչների կողմից Մասիսի բաժնում, շատ այլանդակ վատ խայտարակ ծիծաղելի ու ամոթալի վերաբերմունք ոստիկանների կողմից բերման ենթարկվելու ժամանակ այդ ոստիկանները որ տենց ես սա լրիվ լուրջ եմ ասում ես այդ ոստիկա Մասիսում եմ ասել ավտոբուսի մեջ եմ ասել այն ոստիկանները որոնք տենց լկտիի նման թե բեր ջարդելով ոլորելով այդ մարդկանց բերման են ենթարկում բայց դուք չեք մտածում որ ձեր դեմքերը ֆիքսում է բա լավ դուք տեսել եք Սերժ Սարգսյանի ուժեղ իշխանություն տեսել եք այդ իշխանությունը ոնց է փոխվում բա դուք չեք մտածում որ այս թուլամորտերի իշխանությունը ավելի արագ է փոխվելու Բա դուք չեք պատկերացնում, որ դրանից հետո ձեզ չեն գալու, թուլամորտեր չեն ղեկավարելու ձեզ։ Ձեզ ովքեր որ գալու են ղեկավարեն, ձեր արածների համար պատասխան եք տալու, հատ-հատ։ Յուրաքանչյուրը։ Այդ ինչի ինձ կարային նորմալ բերման ենթարկեին, Պողոսին կարային նորմալ բերման ենթարկեին, Մարտիրոսին ու, չգիտեմ, մյուսին չէին կարա նորմալ բերման ենթարկեին, պարտադիր պետքա թևեր ջարդեին, պարտադիր պետքա ցույց տային, որ իրանք դեմք էին։ Դուք հասկանում եք, որ այս տղեն թռնելու է, սաղից թողելու ժողովրդի հետ դեմ դիմաց։ Ձեր պետերը չեն գալու կանգնեն, ասեն, որ մենք ենք հրաման տվել։ Ձեր պետերն ասելու են, դե հրաման ենք տվել, մարդիկ էլ եղել են, որ նորմալ են կատարել, բա խե սրանք աննորմալ կատարել։ Դուք գոնե այդ պատկերացնում եք։ Նորից եմ հորդորում ոստիկանությանը, ամոթ հա տղերք, դուք թշնամի մի դարեք ժողովրդի հետ։
Դուք ձեր վրա ձեր պրոֆեսիոնալ պարտականությունները կատարեք։ Դրա փոխարեն մի զբաղվեք նրանով, ինչով զբաղվում եք, ինչով զբաղվել եք։ Ամոթ է սրա համար ահավոր վատ իրավիճակում դուք եք հայտնվելու։ Նորից եմ ասում, վաղը մյուս օրը ձեր նկարները, եթե ոչ շատ մոտակա ժամանակներում դառնալու են հանրային սեփականություն, մարդիկ տեսնելու են։ Ձեր երեխաների ընկերները բակերում տեսնելու են, ոնց եք դուք մեկ այլ երեխայի, մեկ այլ մարդու երեխայի ձեռքերը ոլորում, որ դրա կարիք ընդհանրապես չկա ու տանում ոստիկանություն։ Ամոթ է։ Իրոք ամոթ է։ Մի արեք տենց։ Մենք շարունակելու ենք մեր գործողությունները համապատասխան իրավիճակի, ես նոր տեղեկացա, որ Տավուշում վիճակը նորից սրված է, նորից գնում են թեժ մարտեր, իմ ունեցած ինֆորմացիայով այդպես է, չգիտեմ, չեմ էլ տեսել Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակն ինչ է ասել։ Ես անձամբ բացառապես օգտվում եմ պաշտոնական լրահոսից, կիսվում եմ նվազագույնը պաշտոնական լրահոսով կամ ընդհանրապես չեմ կիսվում այդ թեմաներով, նույնը ձեզ եմ հորդորում, մի եղեք Լենա Նազարյանի, Ալեն Սիմոնյանի, Էնմյուսի Արարատ Միրզոյանի, Արփի Դավոյանի ու մնացած իշխանության ներկայացուցիչների նման մի տարածեք ադրբեջանական ֆեյքեր, նոր մի տարածեք պաշտոնական Ադրբեջանի տեղեկատվությունը, տարածեք հայկական պաշտոնական կամ ընդհանրապես մի տարածեք, պատրաստ եղեք անել ամեն հնարավոր բան, եթե պետք լինի գնալ սահման, ես վստահ եմ, որ շատերը կանեն, բայց ոչ նորից Նիկոլի նման, այսինքն ապրիլյան պատերազմից հետո մայիսյան պատերազմին չգնաք, էլի, եթե պետք լինի պատերազմի գնալ, բոլորս պատրաստ ենք զինվորագրվել եւ զինվորագրվելու ենք անկախ ամեն ինչից։ Այսքանը ինձ թվում է այս մասով, հուսով եմ, որ նորից եմ կրկնում, մեր հրամանատարները շատ լավ գիտեն ինչ են անում, զինվորները շատ լավ գիտեն, շատ լավ կարողանում են իրականացնել հրամանատարների հրամանները, Աստված ձեր հետ տղերք, վստահ եղեք, որ ստեղ կան մարդիկ, որոնք ցանկացած պահի պատրաստ են իրենց կյանքի գնով գալ կանգնել ձեր կյանքի կողքին։ Սա շատ կարևոր արձանագրություն է։ Նիկոլը չէ, Լենան չէ, Արարատը չէ, ուզում է իրանք իրանց սաղ նախնիները ձեր բռնած գան հասնեն, հայոց բանակը բոլորիս համար սրբություն է ու բոլորիս համար հայոց բանակը կարևոր նշանակության երևույթ է, որի վրա ոչ ոք չի կարող, մենք չենք թողելու անցնել։ Մենք գեներալ դատող չենք, մենք գեներալների մասին սուտ տեղեկություններ տարածող չենք, մենք թուրք սպանած, թուրք սատկացրած գեներալի ջեբը տուշոնկա գցող չենք, ու մենք բանակից թռած չենք, ժողովուրդ ջան, ու վստահ եմ դուք բոլորը դա մեզանից լավ եք հասկանում։ Մենք Ասիա Խաչատրյան չենք։ Սա շատ կարևոր է։ Ու վստահ եղեք, որ մենք ձեր կողքին կանգնած ենք տղերք։ Աստված ձեզ օգնական։ Ու վերջում շատ կարճ նրա մասին։ Ուրեմն ինչ-որ երևույթներ չէ, պարզ իր մարդիկ, ես գիտեմ այդ մարդկանց, գիտեմ այդ մարդիկ ինչքան փող են ստանում, ինչի են ստանում եւ այլն եւ այլն, ինչ-որ բաներ են տա, ինչ-որ տեսանյութ են սարքել իմ մասնակցությամբ երկու տարբեր ժամանակների տարածում են, դրա մասին ես տասնյակ անգամներ խոսել եմ, ասել եմ, որ ես երբեք չեմ հրաժարվել իմ անցյալից, չեմ հրաժարվելու երբեք իմ անցյալից, ասել եմ ինչը ինչի համար եմ ասել, պարզ բացատրել եմ, հիմա իրենք ինչ-որ նոր բան են սկսել ինձ մի քանի ընկեր ուղարկեց, ես զայրացա մի քիչ դրա վրա, որ լավ արդեն ասենք դուք ինչի եք այդ ուղարկում, լավ հիմա անասուններ են, էլի, ինչ կա տեղ, ասենք ինչն է տեխնիտո, որ դուք այդ բան եք։ Ժողովուրդ ջան, այս մարդկանց նպատակը մեկն է, այս մարդկանց նպատակը այդ այնց կեղտոտ մուտիտներով ինչ-որ բաներ տարածելն է, ով ինձ ճանաչում է, ով ինձ գիտի, նաև գիտի ես ինչը, երբ եւ ինչի համար եմ արել։ Այդ թող իրենք մտածեն, որ այո, այդքան ծայրահեղ քննադատ մարդ եմ եղել նախկին իշխանությունների համար։ Իդեպ իրենք էլ չգիտեն, հիմա ես նախկիններին քննադատում էի, թե նախկինների ագենտն էի, ոնց որ ասում են։ Մեկ ասում են ես դες նախկիններին քննադատել եմ, հիմա քամելիոնի պես փոխել եմ գույնս, դարել եմ ներկաներին քննադատող ու նախկիններին պաշտպանող, այս շատ կարևոր է, իրենք այդ անընդհատ ֆիքսում են։ Մեկ ասում են, որ ախպեր դե այնվաղ սրանք ագենտ են եղել, Սերժի ագենտներն են եղել, հիմա այդ կողմնորոշվեք, աղջիկներ ու տղաներ կամ տղայանման աղջիկներ, մենք հիմա վերջին չենք եղել, բայց իրականում բոլորդ լավ գիտեք, այո, Նիկոլ Փաշինյանի եւ ոչ միայն Նիկոլ Փաշինյանի, այլ նախկինում ընդդիմադիր եղած տարբեր մեծ ու փոքր հոսանքների պատճառով ձևավորվել են դաշտում միֆեր,
բավականին մեծ միֆ էր, որոնց հավատացել եմ ես բազմիցս դրա մասին խոսել եմ, ես դրանից չեմ հավաչում, ինձ դա մի ուղարկեք, ծիծաղեք այդ մարդկանց վրա, ովքեր որ դա տարածում են, շնորհավորեք իրենց։ Դա շատ կարևոր բան է։ Շնորհավորեք այդ մարդկանց, ասեք, շնորհավորում եմ, դու ստացար քո պատվավոր Պողոսի մեդալը։ Ու այս քարոզչական բաները երբեք չեն ունենալու ազդեցություն։ Դրա համար ես որ շանտեղ չեմ դնում, խնդրում եմ դուք էլ շանտեղ մի դրեք, անցեք առաջ։ Ով ունի հարց ու մոտ կա հարցեր, որոնք որ դեռ ես չեմ տվել պատասխաններ։ Ես օրինակ կարծում եմ չկան հարցեր ու ապագայում էլ չեն կարող լինել հարցեր, որոնց պատասխաններ ես արդեն կանխավ չեմ տվել, հա։ Հիշեցեք իրենց անցյալը կամ եթե կա ձեզ մոտ հարցեր, խնդրեմ հանգիստ եք տալու համար, գաք սուրճել խմենք, մեծ սիրով կընդունեմ, կշփվենք երկար ժամանակ ես լայվից դուրս մարդկանց, նոր մարդկանց հետ ծանոթանալը դարձել է սովորություն իմ մոտ, այնպես որ կարող եք համենալ։ Այսքանը դրա մասին, լավ եղեք, ուշի ուշով հետևենք սահմանում տեղի ունեցող իրադարձություններին, հուսով եմ, շատ եմ ուզում հավատալ իմ հույսին, հա, որ այս մարդիկ նոր արհավիրքների առաջ չեն կանգնացնի Հայաստանի Հանրապետությանը, օրինակ հիմա Աննա Հակոբյանը սպիտակ դրոշակ չի վերցնի ու գնա հանձնվի Ադրբեջանին, չգիտեմ, տենց մի բան։ Այսքանը լավ եղեք, ժողովուրդ ջան, կհանդիպենք հաջորդիվ։